Մի տվեք ձեր էներգիան նրան, ինչին չեք հավատում և ինչը ձեր համար վատ է։ Փորձեք ձեր մտքերն ու զգացմունքները պատկերացնել էներգիայի հոսքի տեսքով, որը որպես աղբյուր դուք կարող եք կառավարել։ Այս էներգիայի միջոցով դուք ի վիճակի եք ձեր կյանքում հասնել այն ամենին, ինչ ցանկանում եք և չեք ցանկանում։ Մինչ հիմնական թեմային անցնելը, ինչպես դադարեցնել էներգիայի վատնումը, ստանալով այն, ինչ մեզ պետք չէ, եկեք սկսենք նրանից, թե ինչպես ստանալ ձեր ուզածը։ Միշտ հիշեք այն հիմնական սկզբունքը, որը ղեկավարում է մարդկային գոյությունը նյութական աշխարհում. մտածողությունը որոշում է կացությունը։ Մышление определяет бытие։ Այս երեք կախարդական բառերը կարող են փոխել ձեր ամբողջ կյանքը։ Ամեն ինչ սկսում է մտքից։ Դուք արդեն գիտեք, որ մտքի էներգիան կարող է ունենալ ինչպես շատ բարձր հաճախականության տատանում, այնպես էլ շատ ցածր։ Գիտակցելով, որ այն ամենը, ինչի մասին մտածում եք, անխուսափելիորեն իրականություն է դառնում, դուք կսկսեք ավելի մեծ ուշադրություն ցուցաբերել ձեր մտքերին։ Նայեք ձեր շուրջը, փորձեք հասկանալ, այն ամենը, ինչ տեսնում եք, իրականություն է դարձել էներգիայի անտեսանելի աշխարհից։ Քարերի կույտը դադարում է քարերի կույտ լինել, հենց որ ճարտարապետը դրա մեջ տեսնում է ապագա տաճարի պատկեր։ Մարմարե քարը դադարում է լինել մարմարե քար այն պահից, երբ քանդակագործը այն տեսնում է որպես գեղեցիկ արձան։ Այն, թե ինչպիսին կլինի ձեր կյանքը, կախված է աշխարհի հանդեպ ձեր հայացքից և այն պատկերներից, որոնք դուք կրում եք ձեր մեջ։ Ձեր մտքերը ձևավորում են էներգիա, որը ձեզ դնում է որոշակի հանգամանքների մեջ։ Մարդիկ, ովքեր մեր կարծիքով հասել են հաջողության երջանկության, կարողացել են իրենց կյանք ներգրավել իրենց ուզածը։ Հակառակը նույնպես ճիշտ է։ Մարդիկ, ովքեր հաջողության չեն հասել, դժբախտ են կամ ունեն շատ խնդիրներ, որպես կանոն, ի վիճակի չեն գործնականում իրականացնել իրենց ցանկությունները։ Հիմա եկեք քննարկենք, թե ինչ են անում հաջողակ մարդիկ։ Նրանք բացահայտ արտահայտում են իրենց ցանկությունները։ Հաջողության հասած և խնդիր չունեցող մարդիկ բարձրաձայն ասում են այն, ինչը չէին ցանկանա իրականացնել կյանքում։ Նրանք առաջին հերթին ցանկանում են լուծում գտնել, որտեղից սկսում է այսպես կոչված խնդիրների վերացումը։ Ես ուզում եմ առաջխաղացում աշխատանքում։ Ես կցանկանայի կորցնել ավելորդ քաշը և ցանկանում եմ բարելավել հարաբերությունները։ Սա նախնական արտահայտություններ են, որը կոչվում են ցանկության փուլ։ Հստակ հայտարարելով իրենց ցանկությունը, հաջողության հասնող մարդիկ անցնում են երկրորդ փուլ։ Նրանք պատրաստ են խնդրել։ Հաջողակ մարդիկ գիտակցում են, որ իրենք միայնակ չեն և միշտ կապված են իրենց աղբյուրի հետ։ Նրանք գիտեն, որ պետք է միայն խնդրեն, և այդ աղբյուրը պատասխան կտա և կօգնի։ Խնդրեք և ստացեք։ Սա դատարկ արտահայտություն չէ։ Սա խորհուրդ է Աստվածաշնչից, որ անհրաժեշտ է աստվածային աջակցություն խնդրել խոչընդոտները վերացնելու համար։ Եթե ձեզ մոտ խնդիր կա, գտեք հանգիստ տեղ, հեռու այն ամենից, ինչ կարող է շեղել ձեզ, և խնդրեք Աստծուց ձեզ բերի լուծման։ Միջնորդության գործընթացը դա հոգևոր ուղղորդություն ստանալու միջոց է։ Երբեմն մենք խնդրում ենք որոշակի գումար։ Կյանքը ազնիվ և ուշադիր է ու տալիս է այնքան, որքան խնդրում ենք։ Եվ քանի որ դուք ինքներդ եք նշանակել ձեր գինը, էլի ուզելը ուշ է, հետևեք պայմանին։ Կյանքը տալիս է ճիշտ այնքան, որքան խնդրում եք։ Այն, ինչի մասին ես խոսում եմ այստեղ, շատերին հայտնի է սեփական փորձից։ Ամեն անգամ, երբ մենք ինչ-որ բան ենք խնդրում,
Հանկարծ ինչ-որ իրադարձություն է տեղի ունենում, նշելով խնդրի լուծման ճանապարհը։ Պետք է կարողանաք նկատել այդ հուշումները։ Երբ մենք ինչ-որ բան ենք խնդրում, մենք հրաժարվում ենք մեր սեփական կարևորության զգացումից և կախվածության մեջ ենք գցում մեզ բարձրյալներից։ Սա ստիպում է մեզ վարվել նորովի։ Այսպես են վարվում մարդիկ, ովքեր հաջողության են հասնում։ Նրանք հայտարարում են իրենց մտադրությունների մասին։ Այս փուլում հաջողակ մարդիկ իրենց վրա են վերցնում իրենց աշխարհը ստեղծելու պատասխանատվությունը։ Նրանք հայտնել են իրենց ցանկությունը, խնդրել են օգնություն վերևից, և այժմ նրանց էներգիան սկսում է աճել, քանի որ նրանք չունեն որևէ կասկած, որ նրանք կարող են լուծել ցանկացած խնդիր։ Ես անկասկած կկորցնեմ քաշս։ Թույլ չեմ տա հիվանդությունը տիրի մարմնիս։ Ես մտադիր եմ կյանքում նյութական բարեկեցության հասնել։ Մտադրություն բառը հոմանիշ է այն խորը վստահության հետ, որ խնդրի լուծումը գոյություն ունի, և այն անշուշտ կյանքի կկոչվի, եթե ձեր էներգիան գործադրեք դրա վրա։ Եվ վերջին հատկությունը այն մարդկանց, ովքեր ունակ են հաղթահարել ցանկացած խնդիր և հաջողության հասնել, նրանք ունեն երկաթե կամք։ Դա մի կրքոտ ցանկություն է ստանալ այն, ինչ անհրաժեշտ է խնդրի լուծման համար։ Հնդկացի հայտնի ուսուցիչը իր հետևորդներին ասում է, որ առանց կրքի ցանկությունը հավասար է անկենդան մարմնի։ Դիակը կարող է պահպանել տեսողական գրավչությունը, բայց ներսում նա մեռած է։ Կիրք չունենալը նշանակում է ներսից մեռած լինել։ Կոփելով իրենց կամքը, հաջողության հասած մարդիկ իմունիտետ են ձեռք բերում արտաքին ուժերի նկատմամբ, որոնք կարող են սառեցնել իրենց ներքին կիրքը։ Բացասական արտաքին ազդեցությունները նրանց ծառայում են միայն որպես հիշեցում այն պատասխանատվության մասին, որ նրանք ստանձնել են։ Հավանաբար ամենահզոր ուժը, որին կարող եք տիրապետել, հենց ձեր նվիրական ցանկությունն է հասնել նպատակին։ Յուրաքանչյուր ոք ունի իր խնդիրներից ազատվելու ցանկություն, բայց նվիրական ցանկությունը բոլորովին այլ բան է։ Այն նման է ներքին բոցի, որը չի հանգչի, նույնիսկ եթե դուք բախվում եք ամենամեծ դժբախտությանը։ Այդ ներքին ցանկությունը հնարավոր չէ հանգցնել արտաքին ուժերով։ Նա ստեղծագործում է ներսից և պահանջում է բավարարվածություն։ Հիշենք 3 կախարդական բառ. մտածողությունը որոշում է կեցությունը։ Мышление определяет бытие։ Ճիշտ է նաև հակառակը։ Մտավոր էներգիան ուղղելով դեպի ձեր նպատակը, դուք ի վերջո սկսում եք գործել ըստ ձեր սեփական մտքերի և գրավում եք ձեր կյանք, ինչ մտածում եք։ Միտքը նախորդում է ցանկացած գործողության։ Այս համընդհանուր օրենքը նաև ցույց է տալիս, թե ինչ է խանգարում ձեզ գտնել խնդիրների լուծումը։ Այն, որ մեր երկրում պակասում է հոգևորականությունը, որի արդյունքում բռնությունը, գռեհկությունը, դավաճանությունը դարձել է ապրելակերպ, հատկապես երիտասարդների շրջանում, առաջին հերթին կապված է այն բանի հետ, ինչ մենք դիտում ենք հեռուստացույցով։ Ձեր մտքերի օգնությամբ դուք կարող եք ստանալ այն ամենը, ինչ ցանկանում եք և չեք ցանկանում։ Հիշեք, որ ձեր ցանկությունները, խնդրանքները, մտադրությունները, ձգտումները մտքեր են։ Երբ դրանք նվիրում եք անտեղի իրերին և երևույթներին, սկսում եք համապատասխանաբար գործել և այդ ամենը ներգրավում եք ձեր կյանք։ Շատերն անընդհատ իրենց թանկարժեք էներգիան տալիս են մտքի տեսքով մի բանի, որն իրենց ընդհանրապես պետք չէ։ Ձեր միտքը ակտիվորեն գործում է ամբողջ օրը, մտածելով շուրջ 60,000 մտքեր մեկ օրում։ Ուշադրություն դարձրեք նրանց։
ձեր մտքերի որ մասն է ներկայացնում այն, ինչ ձեզ հարկավոր է։ Ես այնքան անհաջողակ եմ, որ հաջողության չեմ հասնի։ Իմ մրսատությունը ամեն օր խորանում է։ Մինչև հասնենք թատրոն, այնտեղ այլևս լավ տոմսեր չեն մնա։ Այս ճաշը ինձ կչաղացնի։ Ծխելը թողնելը չափազանց դժվար է։ Անշուշտ անձրև կգա և կփչացնի մեր զբոսանքը։ Այս ցուցակը կարելի է շարունակել մինչև անսահմանություն, բայց գաղափարը պարզ է։ Մտքերը էներգիա են, ըստ որի դուք գործում եք։ Եվ եթե դուք մտածում եք նրա մասին, ինչ ձեզ պետք չէ, դուք կգործեք ըստ այդ մտքերի և անցանկալի հանգամանքները մշտապես կառաջանան ձեր կյանքում։ Եթե դուք դադարեք վատնել ձեր էներգիան ապարդյուն, ապա անմիջապես կանցնեք ավելի բարձր, հետևաբար ավելի հոգևոր էներգիայի մակարդակի։ Ազատվել բացասական մտածելու սովորությունից կարելի է հետևյալ ձև. նկատելով, որ ձեզ տանջում են տհաճ մտքերը, անկախ նրանից, թե որքան աննշան է դա, կանգ առեք և հարցրեք ինքներդ ձեզ. ինչ է ինձ պետք։ Օրինակ, փոխարեն մտածեք, որ ձեր հիվանդությունը կզարգանա, այս մտքերը փոխարինեք մտադրությամբ. հիվանդությունը ընդմիշտ կվերանա իմ կյանքից։ Կամաց-կամաց դուք կսկսեք գործել ձեր նոր մտադրության համաձայն, և այն կգա ձեր կյանք։ Դուք կանեք այնպիսի բաներ, որոնք կօգնեն ձեզ բուժվել և կդադարեք բողոքել, քանի որ այլևս չեք տեսնի հիվանդությունը որպես խնդիր։ Մարմինը, որը իրենից ներկայացնում է զարմանալի էներգետիկ համակարգ, կարձագանքի ձեր մտքերին։ Ամենակարևոր փոփոխությունները, որոնք տեղի կունենան ձեր հետ, կլինեն այն, որ դուք կսկսեք ձեր ուժերը ուղղել խնդրի լուծմանը, դրանով իսկ հեռացնելով այն գիտակցությունից։ Օրինակ, փորձելով կայանել ձեր մեքենան, դուք չեք մտածի, որ այնտեղ հաստատ ոչ մի տեղ չկա։ Դուք կարող եք մտածել. հիմա ես տեղ կգտնեմ կայանելու համար։ Դրանով դուք ձեր էներգիան կուղղորդեք ձեր կարիքը բավարարելու համար։ Ես չեմ ուզում ձեզ կենտրոնացնել ձեր ցանկությունների վրա, այլ առաջարկում եմ անցնել ցանկություններից խնդրանքների, մտադրությունների և վերջապես ձգտման։ Ցանկությունից գործողության անցնելով կհասնեք ձեր ուզածին։ Հիմնականը առաջին հերթին դադարեցնելն է խոսել այն մասին, ինչն անցանկալի է։ Երկրորդը վերլուծել այն մտքերը, որոնք կապված են անցանկալիի հետ։ Եվ երրորդը, նույնիսկ եթե գաղափար չունեք, թե ինչպես կարող եք իրականացնել ցանկալին, անցեք ցանկալիից մտադրության, ինչը իր հերթին կստիպի ձեզ գործել և կապվել բարձրագույն ուժերի հետ, որոնք կհուշեն լուծումը։ Բերեմ օրինակ. ձեր կյանքում եղել են դեպքեր, երբ ինչ-որ բան ձեր մոտ չի ստացվել, և դուք բարկացել եք։ Եվ եղել են դեպքեր, երբ բարկանալուց հետո դուք հանգստացել եք և մտադրություն եք ստեղծել ստանալ այն, ինչ այդ պահին ձեզ անհրաժեշտ է։ Բայց դուք դա արել եք մեխանիկորեն, անգիտակցաբար։ Այն պահից, երբ ձեր էներգիան վերաուղղվեց այն փաստից, որը ձեր համար տհաճ էր, նրան, ինչ ձեզ իսկապես անհրաժեշտ է, տիեզերքը արձագանքեց ձեր ցանկությանը, և դուք կարողացաք արդյունքի հասնել։ Խորհուրդ եմ տալիս կիրառել այս տեխնիկան բոլոր իրավիճակներում, որոնց վրա, ինչպես կարծում եք, չեք կարող ազդել։ Շատերը սիրում են խոսել իրենց հիվանդությունների, աննորմալ ճնշման և այլ բացասական բաների մասին, ու մարդիկ մտովի մտնում են այդ վիճակի մեջ։ Եվ այդպիսի խոսակցությունը կարող է տևել երկար։ Մարդիկ մտածելով այդ հիվանդությունների մասին, տալիս են իրենց էներգիան նրանց, ինչը անհրաժեշտ չէ։ Բայց եթե ինչ-որ վատ բան եք լսում, ասեք մտովի կամ ձայնով, որ դա ձեզ հետ երբեք չի պատահի։
Ձևավորելով նման մտադրություններ, մենք ոչ միայն ինքներս ենք սկսում գործել դրանց համաձայն, այլև մեր մարմինը պատրաստ է դիմադրել հիվանդություններին և ձեռք բերել գերազանց առողջություն։ Մենք միջին նյութական հաճախականություններից տեղափոխվում ենք ավելի բարձր հոգևոր հաճախականություններ և էներգիա ենք ծախսում ոչ թե այն բանի վրա, ինչ մեզ պետք չէ, այլ այն, ինչ մենք մտադիր ենք ստեղծել։ Մենք էներգիա ենք ծախսում ստեղծված հանգամանքների վրա։ Սա ևս մեկ պատճառ է, որը բացատրում է, թե ինչու է մեզ համար դժվար լուծել մեր խնդիրները և հասնել նրան, ինչ մեզ անհրաժեշտ է։ Նույնիսկ եթե մեզ դուր չի գալի այն հանգամանքները, որոնցում մենք հայտնվել ենք, մեր էներգիան ուղղելով նրանց վրա, մենք դրանով իսկ պահում ենք դրանք մեր կյանքում։ Ենթադրենք, որ դուք քիչ գումար ունեք և ձեզ համարում եք դժբախտ, աղքատ, անհաջողակ և պատկանում եք հասարակության ստորին շերտերին։ Որքան ժամանակ եք ծախսում ձեր աղքատության մասին խոսելու վրա, բողոքելով այն պայմաններից, որոնցում ստիպված եք ապրել։ Խոսում եք փողի պակասի մասին և մեղադրում եք ուրիշներին, որոնց մեղքով դուք ստիպված եք թշվառ գոյություն քաշել։ Այս ամենը էներգիա է պահանջում, և չնայած սա ցածր էներգիա է, այնուամենայնիվ այն ձեր համար կյանքի թանկ կապիտալ է, որը անմտորեն վատնում եք։ Միշտ հիշեք կանոնը. անհնար է հասնել բարգավաճության, եթե ձեր բոլոր մտքերը պտտվում են աղքատության գոյության և ատելության շուրջ։ Դուք պետք է ձեր էներգիան վերափոխեք արդեն եղածից դեպի այն, ինչ ցանկանում եք և մտադիր եք ստեղծել ձեր կյանքում։ Ամեն անգամ, երբ մտածում եք կյանքի տհաճ իրավիճակների մասին, մտածեք այն հանգամանքների մասին, որոնցում կցանկանաք հայտնվել, և հստակ պատկերացնել դրանք և միանալ ավելի բարձր հոգևոր էներգիային, և այս էներգիան ձեզ կասի, թե ինչպես վարվել, որպեսզի հասնեք ձեր ուզածին։ Երբ դադարեցնեք ձեր էներգիան նվիրել ավելորդ բաներին, ձեր առջև կբացվի տիեզերական անսահման առատություն։ Դուք կարող եք մոտենալ այս անսպառ օվկիանոսին մատնոցով կամ դույլով և վերցնել այնքան, որքան ցանկանում եք։ Իսկ եթե ունեք հավատք, կարող եք հավաքել այնքան լի դույլեր, որքան ցանկանում եք։ Ավելին, դուք կարող եք վերցնել այս անսպառ աղբյուրից ինչքան կցանկանաք։ Իսկ դուք գալիս եք օվկիանոս ցանցով և բողոքում, որ ձեզ այդքան քիչ բան է տրվում։ Իսկական առատությունը բացարձակ վստահություն է նրանում, որ ձեզ կտրվի այն ամենը, ինչ ձեզ հարկավոր է։ Աստվածաշունչն ասում է. «Իմ ամենը քոնն է»։ Եթե ձեր էներգիան ընկնում է դժգոհության անդունդը առկա իրավիճակից, ապա ձեզ մնում է միայն ինքներդ ձեզ հարցնել, թե ինչու է դա տեղի ունենում ինձ հետ։ Ջորջ Բեռնարդ Շոուն այս մասին ասել է. «Որոշ մարդիկ տեսնում են սովորական բաներ և հարցնում են՝ ինչու՞։ Իսկ ես երազում եմ մի բանի մասին, որը երբեք չի եղել, և ես մտածում եմ՝ իսկ ինչու ոչ։ Այս ամենը, ինչի մասին ես խոսում եմ այստեղ, վերաբերվում է ոչ միայն փողի պակասի, այլև այն ամենին, ինչ ձեր առօրյա կյանքում դուք անվանում եք խնդիր և որին, անկախ ամեն ինչից, շարունակում եք տալ ձեր էներգիան։ Չի կարելի նիհարել ատելով գիրությունը։ Դուք չեք կարող ազատվել վատ սովորություններից արհամարհելով ձեր հակումները։ Դուք չեք կարող առողջ դառնալ հիվանդության հանդեպ զզվանք ունենալով։ Եթե ձեր քաշը ատելու փոխարեն ձեր էներգիան ուղղեք նրան, թե ինչպիսին կցանկանայիք լինել, եթե այս պատկերը համարեք ձեր նպատակը և տեսանելի վայրում կախեք ձեր իդեալական քաշը նշող թիվը, եթե սիրով վերաբերվեք ինքներդ ձեզ, եթե լիովին վստահեք աստվածային ուժերին և սկսեք գործել ձեր մտադրությունից ելնելով,
ապա հեշտությամբ կգտնեք այս խնդրի հոգևոր լուծումը։ Վատ կախվածությունից ազատվելու համար դադարեք վատնել ձեր էներգիան, արհամարհելով այն, եւ մի կարծեք, որ առանց դրա չեք կարող ապրել։ Մշակեք մաքրության եւ առողջության բարձր էներգիան ձեր մեջ։ Երբ էլ որ գայթակղություն կառաջանա էներգիան ուղղել դեպի այն, ինչ ձեզ հարկավոր չէ, անցեք այն մտքերին, թե ինչ եք մտադիր իրականացնել ձեր կյանքում։ Գործեք դանդաղ, նպատակային ու վստահ, եւ դուք կփոխեք ձեր մտադրությունը, ընդմիշտ կազատվեք վատ սովորություններից։ Ուրախ մտքերը ստեղծում են երջանկության մոլեկուլներ, իսկ առողջ մտքերը առողջության մոլեկուլներ։ Հակառակը նույնպես ճիշտ է, անառողջ մտքերը ստեղծում են անառողջ մոլեկուլներ։ Եթե ձեր մտավոր էներգիան կենտրոնացած է հիվանդության վրա, ապա մարմինը կարձագանքի, ուժեղացնելով հիվանդությունը։ Ինչպես գրում է Նորման Կազինսը, մարդու մարմնի ամենամեծ ուժը իր բնական ցանկությունն է բուժել ինքն իրեն, բայց այս ուժը կախված է հավատքից։ Ամեն ինչ սկսում է հավատքից։ Դա վերաբերվում է նաև ուրիշների հետ ձեր հարաբերություններին։ Դուք միայն կբարձրացնեք առկա խնդիրները, եթե շարունակեք էներգիա ծախսել այն բաների վրա, որոնք ձեզ անհանգստացնում են կամ խանգարում են։ Օրինակ, երբ ինչ-որ մեկը ասում է, որ յոլա չի գնում իր ծնողների կամ զույգընկերոջ հետ, նա հարաբերությունները սահմանում է այն ուղղությամբ, որը իրեն հաճելի չէ։ Նման մարդկանց մտքերը կենտրոնացած են այն բանի վրա, ինչը նրանց դուր չի գալիս։ Նրանց գործողությունները համապատասխանում են նրանց մտքերին, իսկ նման հարաբերություններից նոր խնդիրներ են գալիս։ Եթե դուք բախվում եք հարաբերությունների նմանատիպ խնդիրների, հիշեք, որ բոլոր հարաբերությունները գոյություն ունեն բացառապես մտքում։ Բարձրացրեք ձեր մտքերի տատանումների հաճախականությունը հոգևոր գիտակցության մակարդակի։ Դա կկարգավորի ձեր հարաբերությունները ուրիշների հետ, անկախ նրանից, թե ինչպես են նրանք վերաբերվում ձեզ։ Այսպիսով, դադարելով էներգիա տալ այն ամենին, ինչ ձեզ հարկավոր չէ, դուք դրանով իսկ անմիջապես կվերացնեք ձեր կյանքի շատ խնդիրները։ Ամենամեծ նվաճումը սկզբում երազանք էր։ Այսպիսով, դադարելով էներգիա տալ այն ամենին, ինչ ձեզ հարկավոր չէ, դուք դրանով իսկ անմիջապես կվերացնեք ձեր կյանքից շատ խնդիրներ։ Ամենամեծ նվաճումը սկզբում երազանք էր։ Ձեր ամբողջ ուժով փորձեք աշխարհին նայել հոգու աչքերով, եւ դուք կդադարեք ձեր էներգիան տալ կյանքի հանգամանքներին, տհաճ եւ ավելորդ։ Ցանկացած խնդիր ունի հոգևոր լուծում։ Սկսեք աստիճանաբար բարձրացնել ձեր էներգետիկ դաշտի տատանումների հաճախականությունը եւ անցյալում թողեք ցածր նյութական էներգիաները, եւ ամեն ինչ լավ կլինի։